Դե ինչ վերադարձանք տաղավար եւ այս պահին ժամանակն է խոսելու մեր հյուրերի հետ թանգարանների գիշեր համաեվրոպական միջոցառման շրջանակներում այսի 18-ին Հայաստանի պատմության թանգարանում կվերաբացվեն Աննի Բագրատունների տիեզերահռչակ մայրաքաղաք եւ Հայաստան 10-ից 14-րդ դարում մշտական ցուցադրության սրահները, թե ինչ կցուցադրվեն, արդեն ավելի մանրամասն կխոսենք մեր հյուրերի հետ։ Սիրով ներկայացնենք մեր տաղավարում են Հայաստանի պատմության թանգարանի զարգացման գծով փոխտնօրեն Արուսիա Ղազարյան և թանգարանի հնագիտության և դրամագիտության բաժնի աշխատող ֆոնդապահ Համազաս Պապրահամյանը, բարի լույս։ Այս ցուցադրությունների վերաբացումը պայմանավորված է հենց թանգարանների գիշերվա և այդ միջոցառումների հետ, թե այսպես ծրագրային նախատեսված է։ Իրականում կարծում եմ մեր հեռուստադիտողների չատերը եւ մեր այցելուների չատերը տեղյակ են, որ տևական ժամանակ է թանգարանը շինարարական աշխատանքների պատճառով փակ էր այցելուների համար, բայց արդեն շուրջ 2 տարի մենք նախաձեռնել ենք եւ այսպես ակտիվորեն վերաբացում ենք մշտական ցուցադրության սրահները ժամանակագրական հերթականությամբ, եւ քարի դարից մինչեւ միջնադարյան որոշակի հապուլեր արդեն վերաբացելուց հետո բնականաբար հաջորդիվ անցնելու էինք Աննի ցուցադրության վերաբացման և որոշեցինք այդ վերաբացումը կազմակերպել թանգարանային ամենայսպես գունեղ տոնի շրջանակում։ Ինչպես դուք ինքներդ նշեցիք, թանգարանների գիշեր եւ թանգարանների միջազգային օրվա շրջանակում մեր այցելուները հնարավորություն կունենան տեսնելու երկու այսպես կարևոր ցուցադրություններ՝ Բագրատունիների տիեզերահռչակ մայրաքաղաք Աննի խորագրով եւ Հայաստանը 10-ից 14-րդ դարերում։ Դրանք թարմացված են լինելու, թե այն է լինելու, ինչ նախկինում կար, պարզապես վերականգնել եք։ Լինելու են հիմնականում այն առանցքային նմուշները, որ նախկինում ցուցադրված են եղել, բնականաբար իրենց տեղը գտնելու են նոր ցուցադրության մեջ, բայց փոխվել է մատուցման ձևը, փոխվել է հայեցակարգը եւ հիմնականում 10-ից 14-րդ դարերի հետ կապված նաեւ որոշ նյութեր ավելացվել են, այսինքն նորություններ եւս լինելու են։ Եվ ինչն է շատ կարեւոր, ցուցադրությունը համեմված է լինելու նաեւ անիմացիաներով, որոնք հատկապես մեր փոքրիկ այցելուներին ավելի այսպես վառ ու գունեղ տեսնելու եւ ընկալելու հնարավորություն կտան նյութի հետ կապված։ Իդեպ անիմացիաները միայն փոքրիկներին են ոգևորում եւ հետաքրքրում եւ դեպի այդ հանգարան կանչում, թե մեծահասակները եւս ավելի են ոգևորվում ցուցադրության այդ տարբերակից։ Իրականում մեծահասակների համար եւս հետաքրքիր է, որովհետեւ հաճախ ցուցադրության մեջ կան այնպիսի նյութեր, այնպիսի առարկաներ, որոնք գուցե առաջին հայացքից այդքան էլ հասկանալի չեն, թե նախկինում ինչպես են օգտագործվել կամ ինչպես է պատրաստվել, եւ այդ անիմացիոն ֆիլմերի շնորհիվ մենք պատկերացում ենք կազմում եւ դրա օգտագործման ձևի եւ պատրաստման ընթացքի մասին։ Համասած, ինչ ցուցանմուշներ են տեսնելու մարդիկ այս վերաբացված սրահներում, եթե փորձենք ավելի մանրամասն ներկայացնել։ Ժամանակագրորեն, ինչպես արդեն նշեցինք, ներկայացվելու են 10-ից 14-րդ դարերի հնագիտական տարբեր խեցեղեն, ապակի առարկաներ, գոթողների հատվածներ, այսինքն Հայաստանի պատմության թանգարանում 10-ից 10-րդ դարերի, 14-րդ դարերի հնագիտական ամենախոշոր ու ամենաարժեքավոր հավաքածուն է սպայն կենտրոնացած Հայաստանում, ու այդ առարկաներից հիմնական լավագույն նմուշները փորձել ենք տեղավորել ցուցադրության շրջանակներում։ Առարկաները առանձնացնելու հետ կապված, հավանաբար 10-ից 14-րդ դարերի խեցեղեն առարկաները, հաղճապակին, որ իր ամենամեծ խմբով ներկայացվելու է այս ցուցադրության շրջանակներում, կոթողների հատվածներ, քրիստոնեական մշակույթի տարբեր ցուցանմուշներ եւ այլն։ Ամսի 18-ին ժամը 20:00-ին բացվելու է ցուցադրությունը, լինելու է գիշերային թանգարանային գիշեր եւ հետո շարունակվելու է արդեն մշտական կարգով, թե ինչ որ ժամանակացույց կա։ Ցուցադրությունը կլինի առավոտյան ժամը 11:00-ից։ Նույնիսկ 11:00-ից բաց կլինի։ 20:00-ին, ինչպես դուք նշեցիք, մենք կունենանք համերգային ծրագիր Աննի երկերի մեջ խորագրով, այսինքն մեզ մոտ ամբողջ օրը այսպես նվիրված է լինելու Աննին, եւ մեր այցելուները կարող են վաղ առավոտից այցելել ցուցադրությունը դիտել, իսկ արդեն ուշ երեկոյան վայելել համերգային ծրագիրը։ Ինչ ծրագիր է նախատեսվում։ Ծրագրում հիմնականում կհնչեն երկեր, որոնցում գովերգվում է Աննին, որոնցում սերն ու կարոտն է դեպի մեր այսպես հրճակավոր մայրաքաղաքը, եւ ոչ միայն, այնպես որ ճակերտները ամբողջությամբ չեն կբացի, կգան եւ այցելուները կվայելեն համերգային ծրագիրը։ Իսկ կարող ենք ծանոթանալ գոնե կատարողների հետ։ Կատարողը լինելու է Դավիթ Սեդրակյան, ձեր նախագծերից մեկի, երաժշտական նախագծերից մեկի
մեկի մասնակից, այնպես որ կարծում եմ նաև դեր հերոստատիտողներին ծանոթ է, իր շուրթերից կհնչեն երկերը։ Հրաշալի է։ Թանգարանի ամբողջական բացումը երբ է նախատեսվում կամ բոլոր սրահների։ Ինչպես արդեն իմ խոսքում նշեցի, շուրջ 2 տարի մենք այսպես փուլ-փուլ փորձում ենք վերաբացել, քանի որ ամբողջությամբ չենք կրկնում հին ցուցադրությունը, տարվում է մեծ աշխատանք յուրաքանչյուր սրա, յուրաքանչյուր ժամանակաշրջան վերաբացելու ուղղությամբ եւ նոր նյութերով համալրելու առումով եւ նաեւ ներկայացման ու մոտեցման առումով։ Այդ իսկ պատճառով այսպես փուլ-փուլ բացելով հասնում ենք արդեն միջև 14-րդ դար, միջև տարվա վերջ կունենանք եւս մեկ հատվածի վերաբացում եւ հույս ունենք եկող տարվա վերջ արդեն ամբողջությամբ կփորձենք վերաբացել։ Վերաբացվի։ Եվ իջ ակնկալիքներ ունենք նաեւ թանգարանային գիշերվա հետ կապված, սա արդեն դարձել է բավականին սպասված օր նաեւ հայ հասարակության համար, ինչ տենդենց ենք նկատում տարիների ընթացքում եւ ինչ ակնկալիք ունենք այս տարվա համար։ Ինչպես գիտեք, 2005 թվականից Հայաստանը միացել է Թանգարանների գիշեր եւ Թանգարանների միջազգային օր համաեվրոպական ակցիային, ինչը տարվա ընթացքում այսպես ամենագունեղ թանգարանային տոնն է դարձել եւ ուրախությամբ պետք է նշեմ, որ մեզանում եւս այցելուները շատ անհամբեր սպասում են այդ օրվան։ Նախ կախված երևի թե ժամային գրաֆիկի հետ, որովհետեւ այդ օրը բոլոր թանգարանները աշխատում են մինչեւ կեսգիշեր եւ այն բոլոր այցելուները, որոնք աշխատանքի բերումով կամ ինչ-ինչ պատճառներով չեն կարողանում սովորական ժամերի հաճախել, այդ օրը կարող են միջև ուշ գիշեր հնարավորություն ունեն այցելելու թանգարաններ։ Եվ այդ օրվա շրջանակում յուրաքանչյուր թանգարան փորձում է տվյալ տարվա խորագրին համապատասխան տարբեր միջոցառումներով եւ ծրագրերով հանդես գալ, որոնք հետաքրքիր կլինեն ամենատարբեր լսարանի, այսինքն իսկապես մեծ միջոցառումների փաթեթ է ներկայացնում թանգարանները, ինչը ավելի գրավիչ է դարձնում թանգարանը եւ այցելուների համար հետաքրքիր։ Դրա համար թանգարանների գիշերվա օրերին մենք ունենում ենք աննախադեպ մեծ թվով այցելուներ Հայաստանի պատմության թանգարանի օրինակով կարող են ասել, որ մենք նախորդ տարիներին տասնյակ հազարից ավելի այցելու ենք ընդունել, այնպես որ այս տարի եւս կարծում եմ մեծ քանակի այցելություն սպասում ենք։ Հետո դուք տեղակայված եք մի շենքում, որտեղ եւս 2 թանգարան կա եւ արդյոք դա նպաստում է հոսքին թանգարանի գիշերը։ Պատկերասրահից գալիս են ձեզ մոտ կամ հակառակը։ Միանշանակ, որովհետև այցելուների համար նաև հարմար է երևի թե մեկ շենքում 3 թանգարան այցելելու, եւ Հայաստանի պատմության թանգարան, եւ Հայաստանի ազգային պատկերասրահ, եւ գրականության եւ արվեստի թանգարան։ Եւ առհասարակ թանգարանների գիշերը ոչ միայն վերոնշյալ թանգարաններ, այլ բոլոր թանգարաններ այցելելու, վայելելու եւ տարբեր ծրագրերին մասնակցելու հնարավորություն կա, այնպես որ ձեր հեռուստատիտողներին եւս կոչ ենք անում միանալ մեզ այդ մեզ համար շատ կարեւոր օրը եւ ոչ միայն պատմության թանգարան, այլ հնարավորինս շատ թանգարաններ այցելել։ Եվ կարծում եմ թանգարանների գիշեր եւ թանգարանների միջազգային օր առաջարկող այդ ծրագրերը նպաստում են, որ ոչ միայն այդ օր, այլ առհասարակ տարվա ընթացքում մնացած բոլոր օրերն էլ հետաքրքրություն առաջանա եւ մարդիկ գնան թանգարաններ, տեսնեն, սովորեն, վայելեն այն ամբողջ աշխատանքը, որ արվում է թանգարանի աշխատողների կողմից հենց իրենց համար է։ Սովորելու մասին խոսելով, իրականում այս տարվա խորագիրը թանգարանների գիշերվա ունի նաեւ հենց կրթության եւ հետաքրքրության բաղադրիչը, ու մենք գիտենք, որ նաև թանգարանների օրենքով, մայր օրենքով այս բաղադրիչը եւս ամրագրվեց վերջերս, հետաքրքիր է պատմության թանգարանը կրթական բաղադրիչի առումով ինչ գործունեություն է ծավալում եւ արդյոք բարեփոխումներ այս առումով եղել են։ Այո, եւ դա, այսինքն վերջին տարիներին առհասարակ թանգարանագիտության ոլորտում, թանգարանային կրթության ոլորտում մեծ այսպես աշխատանք է կատարվում եւ ծրագրերի առումով եւ տարբեր միջոցառումների ձևաչափով։ Հայաստանի պատմության թանգարանում եւս արդեն մի քանի տարի է գործում են տարբեր ինտերակտիվ կրթական ծրագրերը, որոնք հատկապես ուղղված են դպրոցահասակ երեխաներին, այսինքն օգտագործելով մանկավարժական հոգեբանական մեթոդները եւ դրանք այսպես ավելացնելով ու միախառնելով թանգարանների թանգարանային առարկայի հետ, մենք ինտերակտիվ տարբեր ծրագրեր ենք մշակում, որ ավելի դյուրին ու հեշտ դարձնենք թանգարանային նյութի ընկալումը։ Եվ այսինքն այդ կրթական ծրագրերը արվում են ոչ միայն դպրոցահասակների համար, ես այս պահին հենց իրենց շեշտադրեցի հիմնականում, բայց պարբերաբար կազմակերպվում են նաև թեմատիկ դասախոսություններ, քննարկումներ արդեն նաև երիտասարդ եւ ավելի հասուն տարիքի լսարանի համար, այնպես որ թանգարանի կրթական բաղադրիչը միշտ եղել է, պարզապես դրա գուցե ներկայացման ձևերն են վերջին տարիների մի փոքր ավելի փոխվել, ավելի այսպես լայն լսարանի համար մաչելի դարձել, բայց առաջնային է միանշանակ այդ բաղադրիչը, որովհետև եթե նյութը հավաքում ես, ուսումնասիրում ես, բնականաբար պետք է նաև մատուցես ու դրա բնականաբար պետք է այցելուն այդ ամենից քաղի իրեն անհրաժեշտ տեղեկատվությունը կրթվի։
Եվ իհարկե թանգարանների գիշերը նաև որոշակի չափով բացի ժամային գրաֆիկից, որն ավելի հարմարավետ է, նաև կանչում է, որովհետև մուտքն ազատ է բոլոր թանգարաններում, հետաքրքիր է ամսի 18-ին ժամ 11-ից բացվելու է ցուցադրությունը նոր սրահների, հետաքրքիր է արդյոք ժամ 11-ից է մուտքը ազատ լինելու պատմության թանգարանում։ Այո, բոլոր թանգարաններում, քանի որ այս տարի համընկել է թանգարանների միջազգային օր եւ թանգարանների գիշեր ակցիան, հա, երկուսն էլ նշվում են մայիսի 18-ին, ժամը 11:00-ից մինչև 24:00, եթե չեմ սխալվում, 100-ից ավելի թանգարաններ այս տարի հայաստանյան թանգարաններ ներգրաված են ծրագրում, եւ այդ թանգարաններում հնարավոր է նշված ժամերին անվճար այցելելու եւ տեսնելու ցուցադրությունները։ Եվ ավելին ասեմ, յուրաքանչյուր ամսվա վերջին շաբաթ օրը նույնպես թանգարանների դռները բաց են բոլոր այցելուների առաջ անվճար սկզբունքով, այնպես որ ոչ միայն այդ օրը, այլ մնացած օրերին եւս կարելի է այցելել եւ տեսնել։ Եվ վերջում համազասպ մարդկանց, ովքեր գուցե դեռ չեն կողմնորոշում, որ թանգարան այդ օրը գնան, կասեք, որ ցուցանմուշ է հենց տեսնելու համար միայն պետք է անպայման այցելել պատմության թանգարան եւ վերաբացված սրահ։ Հայաստանի պատմության թանգարանում բավական արդեն ինչպես նշվեց երկար ժամանակ փակեր հենց Անիի ցուցասրահը, ու Անիի եւ ժամանակաշրջանի Հայաստանի մյուս խոշոր քաղաքներից հայտնաբերված տարբեր առարկաները զարգացած միջնադարի լավագույն նմուշներն են, բայց բացի առարկաները կան նաեւ բազմաթիվ ուղեկցող նյութեր, այդ ուղեկցող նյութերից երևի Անիի մակետը կառանցնացնեմ, որ թերևս վաղուց է ցուցադրվում Հայաստանի պատմության թանգարանում, բայց ամեն դեպքում մեծ պատկերացում է տալիս Անիին ու զուգորդող հնագիտական նյութերի հետ միասին բավականին տպավորիչ տեսք ունի, այսպես ասած։ Ահա։ Դե, մեզ մնում է հեռուստատեսողներին եւս մեկ անգամ հիշեցնել, որ 118 թանգարան են միացել այս տարի ծրագրին, թանգարանային գիշերվա եւ ժամը 11-ից մինչեւ կես գիշեր մուտքը լինելու է ազատ, այնպես որ բացմի թողեք հնարավորությունը սիրելի թանգարանները այցելելու առաջին անգամ կամ եւս մեկ անգամ։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալություն, եւ նշենք նաեւ, որ այս տարի ամսի 18 մայիսի շաբաթ օրը ոչ աշխատանքային, հետեւաբար սա էլ ավելի է մոտեցնում այն միտքը, որ պետք է արդեն այսօրվանից նախատեսեք, թե երեխաների հետ ամբողջ օրվա համար որ թանգարանները կարող եք առանձնացնել եւ այցելել։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, իսկ մենք շարունակում ենք եւ շարունակում ենք երաժշտությամբ։